Բարի ողջույն։ Հանդիպեցինք կրկին Բաց TV եթերում, ամեն ինչ բաց, անկեղծ զրույցներ այս Բաց TV-ում գրում, որը ես շատ տեղ եմ տալիս։ Այսօր ես հետաքրքիր բաներ եմ բերել, ինձ համար ու իմ դիտորդների համար ամեն ինչը հետաքրքիր է։ Ու մի մտածեք անպայման աստղաբանություն, որ մոլորակը որտեղ, որը որտեղ ինչ բախում է տալի, որ մի նշանին ինչ է սպասվում։ Ես վաղուց եմ ասել, նման բաներ չեմ խոսում։ Ես խոսում եմ այն ինչը, որ ժողովրդին հարկավոր է, որտեղ իմ հիմնական աշխատանքը ընտանիքն է, ու ես ուզում եմ մարդկանց ճանաչեցնել, որ մարդ իրենից ինչ է ներկայացնում, որ մարդն եկել է այս աշխարհ սիրելով Աստծո շնչով, սիրելով ապրի, սիրելով արարի ու լինի բարի, եւ իր ընտանիքը, եւ իր հաց ուտելն էլ սիրելով ու հավեսով պետք է լինի, ամեն ինչը սեր ու հավես, հավես ու սեր։ Ես մի հրաշալի տղա հետ եմ ծանոթացել, Գևորգ։ Շուտով Գևորգը կլինի տաղավարում, որտեւ այստեղ նոր ծրագիր է լինում, ով որ այդ ինչ որ մշակույթի հետ կապված, որքան հիշում եմ, կհրավիրեն ու կպատմի շատ բաներ, ինքը դիզայներ, գրաֆիկ է, ես շատ հավանել եմ ու կարիճ է համաստեղությամբ։ Ինքը ինձ գիրք նվիրեց, իր գիրքն է, Վերածնունդ, ես ձեզ ցույց տամ, նայեք։ Հրաշալի է, հրաշալի։ Ես ինձ առաջի 2-3 էջը կարդացել եմ, այնտեղ կարդացի ու միանգամից հետո իրան ասել եմ, ինչ լավ է, ու շնորհավորել եմ, ասում է, այդ շատ բարդ է մարդկանց համար, մի քիչ չեն հասկանում։ Եթե մարդը մտածել չունի, ամեն ինչն է բարդ։ Պույ-պույ մկնիկն էլ կարդա, կասի, բարդ է։ Ես ու նախաբանը մի փոքրիկ կարդամ, տեսեք ինչ է իրանից ներկայացնում։ Դրամա է ասա, Վերածնունդը դրամա, որտեղ ժամանակի սահմանները ջնջվում են։ Տեսեք ոնց է ներկայացրել։ Ժամանակի սահմանները ջնջվում են, այսինքն մտնում ենք անցյալի մեջ։ Ու բոլորն ունեն անցյալ։ Դա իրանց մանկությունը, մինչև անգամ մոր արգանդում լինել են պտուղը, որ նոր ձևավորվում է, դա էլ է անցյալը։ Սա անցյալի մութ արձագանքների և ներկայի անհանգիստ իրականության միահյուսումն է։ Հիմա այստեղից մի քանի ես կտորներ, դրվագներ եմ հանել մի քանի, ու տեսեք ինչ հետաքրքիր մտքեր ունի, ու ես կուզենամ, որ դուք մտածեք բոլորը ձեր մեջ, բոլորը ձեր մեջ մտածեք, որտեղ ուղեղը մտածելու համար է։ Տեսեք ինչ է շարադրում։ Քաղաքի այս խլացուցիչ աղմուկի կենտրոնում քո հին եսի, անցյալի եսի, դա փոքր հասակն է, մոխիրների վրա սկսում ամենադժվար, ամենագեղեցիկ արվեստը։ Ամենագեղեցիկ, իմ կարծիքով, ես չգիտեմ հեղինակը ինչպես է դա մտածել, ես դա կյանքն եմ հետագա պատկերացնում, որտեղ կյանքը արվեստ է, այո, իր մութ ու լույս կողմերով, արվեստն էլ է, քանդակագործը ոնց ասես ճմրթած բան է, Հյուգո, այդ Ռոդենինը ամբողջ ճմրթված քանդակներ էր։ Էդ էլ հենց եսն է։ Մոխիրի վրա սկսվում ամենադժվար, ամենագեղեցիկ արվեստը։ Դա հենց սովորելու արվեստն է, սիրել կյանքը, ոչ թե նրա համար, որ լուսակիները միշտ կանաչ են, այլ որովհետև նույնիսկ ամենամեծ խցանման մեջ կյանքի զարկերակը շարունակում է բաբախել մեր ներսում։ Այսուհետև դու պետք է քայլես բոլորովին նոր ու անծանոթ հետագծով, բայց այդ ճանապարհը ամեն մի աղմուկ այլևս թշնամի չէ։ Էս մի փոքրիկ առաջի մասում մտածեք, իրոք խորը փիլիսոփայություն կա այստեղ։ Հետո մի ուրիշ կողմն էլ կարդամ ու ինձ համար ավելի շատ հետաքրքիր այստեղ տեղ եմ գտել, հատված եմ գտել։ Վերածնունդը ինչ է իրանից ներկայացնում։ Նո նախ ասում է լռեք բոլորդ։ Վերածնունդը հենց այդ աղմուկի մեջ քո սեփական ձայնը նորից գտնելն է։ Վերջ։ Հիմա ինչն է ինձ տեղ շատ զարմացրել, հուզել ու մտածելու առիթ տվել, ուզում եմ սա բոլորդ էլ մտածեք, սա բոլորը ձեզ համար ստեղծեք դա։ Տեսեք, հեղինակը ինչ արել, իրեն դրել է երեք անուն։ Ինքը Գևորգն է, Գրիգորն է, ներողություն։ Ինքը իրեն անուն ա կնքել, երեք հատ, ու բոլորդ կարող եք ձեզ անուններ կնքել։ Առաջի անունը ինչ է իր, անբաժանելի կամակոր։ Էս իրա մանկական տարիքն է։ Անտանելի անկում և ըմբոստ։ Ես ոնց եմ, սա իրա մանկության, ես էսպես եմ հասկացել, չգիտեմ ինքը ինչ ա մտածում, բայց էս էլ ա հետաքրքիր, ու կուզենամ բոլորը ձեր մանկական տարիքին դուք ինչպիսիներ եք, որ ծնողներն էս ինչ չարաճճի, էս ինչ փնթի, էս ինչ ագրեսիվ, էս ինչ սուտասան, ինչ որ մի բան անուններ են կնքում ծնողներն իրանց երեխաներին։ Ու հետո որ այդ մարդը մեծանում ա, մեծանում ա, իրանքը տենց հարազատ բարեկամ հիշում է, որ ինքը ըմբոստ ա եղել, հիշում է, որ ինքը անկարգ ա եղել, հիշում է, որ ինքը սուտասան ա եղել, բայց հիմա իրան չեն նայում, էս մեծ հասակում ինքը ինչպիսին ա, էն անցյալն են հիշում։ Այ վերածնունդը հենց ստեղ եմ ես տեսնում, ոչ թե հնի ջնջում, որն էլ իրեն հունից հանում ա, այդ անունները միշտ իրան հունից հանել են, որովհետև իրան այդպես են միշտ հիշել։ Ու դա մաման ա լինում սովորաբար, բարեկամն ա լինում, հարազատն ա լինում։ Դա, իսկ դա էլ չկա, էլ էն ըմբոստ տղեն չկա, էլ էն ըմբոստ չարաճճի ծուլիկ երեխեն չկա էլ։ Նոր անուն ա, նոր անուն, որովհետև արդեն ինքը վերածնվեց։ Ահա, հիմա բոլորը ձեզ դրեք անուններ մանկական տարիքին, դու երեք անուն, ավել պետք չի, ուզում եք 13 դրեք, ձեր իրավունքն է։ Դրեք այդ անունները ձեզ, կամ հիշեք ձեր ծնողները ձեզ ինչ անուններ են ասել, շատ վատ բառեր էլ են ասել։ Բայց հիմա դու մեծացել ես, դու տես, մի հատ հետ հայացք գցի, դու այդպեսին ես, մնացել ես, այդ անցյալի գծերից քեզ մոտ կա, թե ոչ։ Հենց այնպես չի էս աշխարհում անունները։ Անունները հենց այնպես չի։ Ու եթե իրոք այդ անունները, որը որ քեզ զայրացրել է, մաքրի քո մեջից ու դու կվերածնվես։ Քո մեջ կլինի հեղափոխություն։ Այսպես։ Հիմա հեռախոս, այս գիրքը գնեք, ես չգիտեմ որտեղ են վաճառում, երևի Գևորգ Գրիգորը ինքը երևի կա, տեսեք մինչև անգամ նկարն ինչ հետաքրքիր ա, ուզում եմ ցույց տամ։ Այդ ինքն ա իր ձեռքը բռնած, իր մանկան, և երկուսը նայում են իրար։ Ինքը նայում է իրեն, ինքը նայում է իր եսին։ Մենք բոլորս ենք այդպեսին։ Չգիտեմ, հետո կիմանամ որտեղ ա, երևի կգրեմ իմ միջում այդ գիրքը որտեղ ա, որ գտնեք, անպայման կարդաք։ Հիմա այսօր հեռախոսային զանգերն ա, եթե հասնենք, գոնե մի երկու կպատասխանենք, տեսնենք։ Հա, էլի մի բան ունեմ ձեզ ասելու, ստեղ նվեր եմ ստացել։ Թողել էր ստեղ Ինարան։ Շատ ուրախացա։ Շնորհակալ եմ, Ինարա ջան։ Սա գիտես, որ իմ աշտուն ա համարվում։ Ինքը այնքան փայլուն է, այնքան բարի է, այնքան լավն է, ձեռքը շարժում է։ Ու ոնց որ հայլի լինի, դու նայում ես, ինքը փիսո է։ Դու նայում ես էս փիսոյին, դու տեսնում ես քեզ մեջը, դու երևում ես այնտեղ։ Ես կարամ մինչև անգամ սրանով աշխատեմ, ասեմ, Լյուսա, լաց չլինես այլևս։ Փիսոն այնտեղից ինձ կպատասխանի, Լյուսա, ծիծաղ է, Լյուսա, ժպտա, Լյուսա, եղիր այնպես, ինչպես եղել ես առաջ։ Ես չգիտեմ ինքը սա որտեղից ա գնել, երևի չինական խանութներ, հնդկական խանութներ, չգիտեմ, գնացեք գտեք, դուք էլ առեք, ինքներդ ձեր հետ խոսեք։ Տեսնում եք, որ բնության մեջ ոչ մի բանը պատահական ու ավելորդ չի լինում։ Այստեղ էս գիրքը Գրիգորի ինքն իր մասին մանկություն, որ թափանցի քո մեջ, տես դու ինքդ ով ես եղել մանկական տարիքին, էս փիսի քայլու մեջ ես նայում, այստեղ ոչ մի բան չկա, ոչ աչք, ոչ քիթ, հարթ է։ Նայում եմ, տեսնում եմ ինձ։ Ու խոսում եմ իմ հետ, այս ձեռքն էլ կտանի այո ու ոչ կասի։ Այսենց։ Ես ինքս իմ համար ստեղծեցի մոդել։ Դրա համար շատ շնորհակալ եմ, Ինարա ջան։ Ուզում եմ ես քեզ միշտ առողջ ու բարի տեսնել, որովհետև դու բարի ես, քո հոգու մեջ է կա բարություն։ Կա բարություն, իսկ են քեզ ասել եմ, շատ-շատ եմ քեզ ասել, երբ մարդը աճում է, երբ մարդ ճիշտ է, երբ մարդը դրական է ու լույսերի մեջ է, իր կողքը միշտ չարախոսողները հայտնվում են, իրենք իրենց լսող չկա, իրանք պետք է անդադ չարախոսեն, անդադ չարախոսեն, անդադ վատ-վատ բաներ ան։ Ու այդ մարդկանց իրանց նմաններն են միշտ տեղ տալիս, որտեւ իրանց լսող չկա, ու որ մենք իրենց պատասխանում ենք, իրանք էլ մեզ են պատասխանում, իրենց թվում է, թե իրենց մարդատեղ տնող չկա։ Մարդատեղ տնող կա, բայց իրենց մարդատեղ տնող չկա։ Այսպես, հիմա պատասխանենք մեր զանգին, տեսնենք այսօր ով ինչ կասի։ Բարև ձեզ, տիկին Լուսիա։ Լսում եմ ձեզ, ասեք։ Ձեր Ես հուզող ձեզ հարցը։ շատ, շատ, շատ հարգում և սիրում եմ, և ձեր անդավաճան լսող հաճախորդներից եմ։ Այսպիսի մի հարց ունեմ։ Ինչ լավ բառ էր անդավաճան։ Որովհետև հավատում եք, երևի չգիտեմ քանի տարի ա ուզում եմ ձեզ հետ խոսել, չի ստացվում, հազիվ ստացվեց։ Հա, շնորհակալ եմ դրա համար։ Այո, այո։ Տիկին Լուսիա, ուրեմն այսպես, ես ուզում եմ թոռնիկիս համար հարցնել, որը ծնվել ու իր մոտ գիշերամիզության խնդիր ունի, 19 թվականից գնում է այդ կենտրոն, Արաբկիր, այդ մանկական։ Վերջը ասել են միզապարկի դիսֆունկցիա, ուղղակի ես անհանգստանում եմ, որ այդքան բուժումներ եւ այլն, հələ որ ոչ մի, ասենք, քչացում լինում է, բայց վերջնական արդյունք չի լինում։ Պատկերացրեք, ինքը հիմա 13 տարեկանն է, երրորդ դասարան։ Քանի տարեկան է։ Տարիքը։ 13 տարեկանն է։ Հա, կանցնի շուտով, կանցնի, կանցնի։ Հիմա արդեն ժամանակաշրջանը որ փոխվել է ժամերը, կարող է մինչև անգամ 14, 16 են հասունացման տարիքը, որ կլինի սեռական, կանցնի։ Էլ այդքան տեղեր, իսկ սպորտի չի գնում, սպորտի։ Չէ, ինքը լողի գնաց, հետո գնաց ինչ-որ տենց սպորտի, որ իրար հետ բոքսի տիպի մի թեթև բաներ, բայց ես Չէ, տենց ուժեղ բաներ հարկավոր չի, տենց ուժային բաներ հարկավոր չի։ Հա, բայց լողի, անցյալ տարի ուղարկեցի լողի, մտածում եմ դա էլ կօգնի, այս տարի էլ երևի ուղարկենք լողի։ Չի սիրում, չսիրեց լողը։ Սիրում ա, սիրում ա, Թող գնա լողը։ Հատկապես մեջքի վրա լողը, հատկապես։ Լողը շատ լավ է։ Մի րոպե նայեմ, հիմա ասեմ, երկուշաբթի ա ծնվել։ Հա, իրա մոտ մի քիչ սեռականների խնդիր կա, ինքը իրան շատ տաք պետք է պահի, մեկ։ Բորբոքումներ, ինֆեկցիաներ իրան, էս ինչ որ ասում եմ, ամբողջ կյանքում ա, միայն այսօր մի նայեք։ Այո, Այդ իրա յուրաքանչյուր մարդ, որ գալիս է այս աշխարհ, բոլորս էլ օրգանիզմում թույլ տեղեր կա, աստրոլոգիան, առողջապահական աստղաբանությունը, դա ունի բացատրությունը, որ մի մատը փուշ ա մտնում, ունի էլ իր բացատրությունը, բոլորը նույնը չի, բոլորին էլ նույնը չի, որ ասես կույս համաստեղության ծնվածները պետք է այդպես լինեն, այդպես չի, այդպես չի։ Իրա մոտ, հա, այնտեղ սեռականները հետ տալիս է գոտկատեղից ներքև, նաև սեռականները տալիս է, այդ մեզապարկն էլ է լինում, երիկամն էլ է լինում, այդ ամեն իրա մոտ կա, բայց սրանք անցողիկ են։ Մի բան ասեմ, այդ ինչ որ հիմա կա, իրա ժառանգության մեջ չկա տենց։ Եղել է Այո, եղել է, ասում են, հորական կողմը, այո։ Հա, այդ եղել է, սա ոնց որ փոխանցվել է այս երեխուն, որտեվ կարմիչեսկի մեծ ծրագիր է տանում, որ արդեն իրա մամայի հղի, որ իրա մաման իրանով հղի է եղել, արդեն այդ ժամանակ այդ տեսակ է ձևավորվել ինքը։ Ու որ այդտեղ եկել է հարց, հենց այդտեղից է փոխանցվել է իրան, երեխու վրա։ Այս երեխեն շատ է ընդհանրապես կյանքում, ես չեմ կարող տարիք ասել, որտեղ սխալ կլինի։ 8 տարեկանից մինչև 15-ը, որ միանշանակ է, անդադ ինքը փորձությունների մեջ է լինելու։ Ահա։ Ոնց որ անդադ ոտը քարի կպնի, մեկ էլ տեսար հիվանդացավ, ջերմություն բարձրանա, ախորժակ, տրամադրություն, ամեն օր ոնց որ 2-3 օրը մեկ էս երեխու մոտ ինչ-որ մի բան հայտնվի։ Մինչև 15 տարեկան էսպես ա լինելու ու դանդաղ կանցնի։ Ինչ ա իրան պետք։ Ոչ մեկդ մի կենտրոնացեք ու այդքան էլ իրան վայ-վայ մի արեք, որտեվ ինքը շատ դրանից նեղվում ու անհարմար ա զգում։ Այո, ես դա զգում եմ, այո։ Կոմպլեքսավորվում ա, բարդույթավորվում ա։ Մոռացեք, որ ինքը ունի խնդիր, այստեղ արի հիվանդություն չասենք։ մոռանանք, որ ինքը ունի խնդիր ու դա անցողիկ ա։ Մրսացրել է, եղել է, կանցնի։ Այսպես մտածենք, բայց այս երեխու մոտ երբեք չի կարելի մամա-պապայի վեճ, երբեք չի կարելի ագրեսիա, ինչ որ մի բան չարախոսություն, ինքը չպետք է լսի նման բաներ, որտեւ այն կյանքում, նախորդ կյանքը ինքը վատ բաների մեջ է եղել, չար բաների մեջ է եղել, չար։ Իրա երազներն էլ է հետաքրքիր, տարօրինակ երազներ ունի, ուղղակի որ երեխա է, այդքան չի հասկանում, կարա վեր թռնի։ Հետո մահացածների, որ գերեզմաններ էլ իրան չի կարելի գնալ։ Կարող է տարել իրան։ Ուղղակի իրա տատ պապիկը նույն օրը մահացան, մի քանի ժամվա տարբերությամբ, բավական ժամանակ չէր գնում, բայց վերջերս որ ծնողները գնում են, երբ ստացվում է, գնում, ասում է, խունկ եմ ծխում, գալիս եմ, այդպես։ Լավ, ոչինչ։ Ուղղակի իրան այդքան չի կարելի։ Այդ մահերը իրա վրա շատ ծանր է ազդում, ինքը երազում կտեսնի, ինքը բաներ է զգում, տեսնում, որ դուք չեք տեսնում։ Հետո կարող է նստած լինի, հայացքը ուրիշ տեղ լինի, բանը խոսակ ձայն տակ ինքը չլսի, այն որ ժողովուրդն ասում է, ոնց որ շատ ուշադիր է, գիտեք, մեզ թվում է ինքը մեզ չի լսում, բայց մեկ էլ այնպես կարձագանքի, ասում ես, բայց Չէ, չէ, լսում է, ոչ չի լսում։ Բա հենց այդ եմ ասում, հենց այդ եմ ասում, ձեզ թվա թե ուշքը ուրիշ տեղ է, բայց ինքը լսում է, ամեն ինչ լսում է։ Եվ լսում է, և տեսնում է, և զգում է կյանքում։ Չէ, իրան սպորտը պարտադիր է, պարտադիր ու հենց լողը, մեքենայ է սիրում, և խորհուրդ չի տա իրան ընդհանրապես, ավելի լավ է ինքը լուրջ զբաղմունք ունենա։ Այդ արվեստն է և սպորտն է։ Թող նկարի, թող երգի, թող նվագի։ Նկարել սիրում է իմիջիայլոց։ Ձեռքը լավ է ու շատ իրան խորհուրդ կտա կավագործություն, որ իրա մեջը կուտակված բաներ կա, դուրս գա։ Իմիջիայլոց ինքը շնորհք ունի, ինքը շատ բաներ կարա անի։ Եթե հանկարծ ինքը ինչ պարտադիր է, որ բոլորը բարձրագույն ու գերազանցիկ ու մեծ։ Բնավ ոչ, բնավ ոչ, տիկին Լուսա ջան։ Իրան լավ կլինի, խոհարար լինի։ Այո։ Խոհարարությունը լավ է իրան, որտեղ դա ձեռքի շնորհն է, դա և արհեստ է, և արվեստ է, ու իրա մոտ կստացվի։ Ամեն ինչ էլ կստացվի, ամեն ինչ։ Եղավ, եղավ շնորհ, տիկին Լուսա ջան։ Ու բանը, ողնաշարն էլ, իրա ողնաշարն էլ ա մի քիչ։ Դրա համար ասում եմ, մեջքի վրա որ լողա, այդ լող իրան լավ է, հագին կուղի։ Մի քիչ ողնաշարն էլ խնդիր ունի, բայց էս ինչ որ հիմա իր մոտ կա, դա իրա նախնիներից ա եկել, որտեղ իրա գենետիկայում դա կա։ Ինքն էլ վերջինն է համարվում մաքրող, որ ինքը մաքրում է, դրա համար իրա մոտ արկածներ շատ ա լինելու, դիպվածներ կյանքում շատ կլինի, բայց էս հիմնական այստեղ ցույց ա տալիս, որ 15 տարեկանից արդեն կվերջանա։ Բայց ուղղակի մի հիշեք, էլի, իրան անդադ ոյ, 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 ոյ։ Աշխատում ենք չնկատելու տալ։ Հա, այդ։ Մյուսը, մյուսը, ասեք։ Տիկին Լուսիա ջան, ես տարիներ շարունակ ուզեցել եմ տղայիս ասեմ, ինքը ծնվել է, ուզում եմ իմանալ, կամուսնանա, թե ոչ, ես որ հանգիստ լինեմ գոնե, 65 պլյուս տարիք ունեմ։ Հիմա ինչ եմ ասում ես, այս բոլորին եմ ասում, անդադ ասում եմ նույն բանը։ Հիմա քանի որ շատ եմ լսել ձեզ, քանի որ ժամանակները փոխվել են, առաջ մենք գիտենք, որ 20 քանի տարեկան պետք է ամուսնանա, թե աղջիկ, թե տղա, եթե ոչ, ուրեմն մնացել է տանը, այտենց չի։ Հիմա 35-ից մինչև 42-ն է տղամարդու համար նորմալ տարիք համարվում կայանալու։ Կայանալու և աշխատանքն է, մասնագիտությունը, ընտանիքն է, երեխան, օջախ ստեղծել, այսպես ասեմ, հաստատվելու։ Բայց լինում է մարդիկ չեն արել, լինում է նաև բաժանվել են այդ ընթացքում։ Այո։ Ու հիմա նորից էլի կրկնում եմ անընդհատ, որտեղ միշտ նույն բանը ինձ հարցնում են, 29 տարեկանից, այդ Սատուրնի տարիքն է, 29.5, մոտ 31, նայած, այդքան էլ ամուսնություն խորհուրդ չի տրվում։ Ինքը մի քիչ հաջող տարիք չէ, անցյալի սխալների, անալիզների տարիք է, որտեղ այդ տարիքին շատ արկածներ ա լինում, բաժանություններ շատ ա լինում, ավելի լավ է 32-ից 33-ից հետո։ Հիմա ձեր տղան ինչքան ասեց, հա, 43, չէ՞։ Տես 40, 28-ին։ Հա, 42-ից մինչև 49 տարեկան 7 տարի մեկ գնում է բոլորի մոտ։ Սա տղամարդկանց այնց վերածնունդ, որ ասում են, դա նոր սաղմից իրենք դուրս են գալիս։ Բայց ինքը այնքան լուրջ տարիք է, ինչը որ չի արել մարդը 35-ից մինչև 42, մինչև անգամ որ ամուսնացած էլ է լինում, արդեն պետք է ինքը սկսի կյանքը վայելել, որովհետև ինքը կյանքը ուրիշ կերպ է տեսնում։ Ինչը որ այն ժամանակ չի տեսել, այն ժամանակ ոնց որ ասում է, ծովը ծնկներից էր, իրան ամեն ինչ կարելի էր, թռնում էր, արդեն ունեմ, ամեն ինչ լավ, բայց սա ինքը նոր դուրս է գալ, ինքը պետք է պոկվի իր անցյալից, իր անցյալի սխալներից, դառնա ինքնուրույն, ճիշտ տղամարդ, տղամարդ։ Սա այդքան կանանց չի վերաբերվում, ինչքան տղաներին, տղամարդուն է, որտեղ տղամարդու տարիքն է 42-ից 49։ Ինչի ինքը մինչև հիմա չի ամուսնացել։ Այդտեղ հեծկետին ինքը պետք է ամուսնա։ Օ, էս քո տղան ուզում է գնա Հայաստանից, իրա մոտ գնալը կա։ Չէ, բա ինքը անգամ մի օր ուրիշ տեղ չի մնում, ինքը տանն է միշտ։ Իրա մոտ էմիգրացիա է ցույց տվել ու Ամերիկա, էն էլ Ամերիկա։ Ես հիմա բոլորին ասում եմ, եկեք մի գնացեք։ Չի ուզում, ընդհանրապես Ռուսաստան չկա տեղ։ Չէ, չէ, Ռուսաստան չի, Ռուսաստան չի։ Մի րոպե մի հատ էլ նայեմ, հա, իրա մոտ կա, Հայաստանից գնալը կա։ Տղատ կամուսնանա, կամուսնանա, ինքը լավ հայր կլինի։ Էս թոռնիկդ որ մեկ երեխեն է։ Աղջկաս էր, այդ որ ասեի, աղջկաս երեխայի մասին էր։ Ինքը ոնց որ իրան պապա լինի, գիտես։ Տղատ, ինքը շատ, էս երեխու, ինքան կապված է քեզ հետ, հա։ Ոնց որ իրան հայր լինի։ Իրա հայրն էլ է շատ լավը, իմ տղային էլ է ինքը շատ սիրում, ինքը ոնց որ հեղինակություն լինի թողել։ Չէ, տղայի ամուսնությունը կա, հեչ չմտածես, ուղղակի։ Իրան գիտես ինչ աղջիկ, էքսցենտրիկ աղջիկ է հարկավոր, վառ, ասի, խոսի, խնդա, ոչ մի բանի քթի մազություն չանի, չի կարա տենց բաներ տանի, էներգիայով ժպիտը դեմքին, մի քիչ էլ մսոտ, մի քիչ էլ գժոտ մազերով աղջիկ է պետք է, սենց են ճիվաղ միվաղ աղջիկների ինքը չի սիրի։ Ու ձեր հավանածներին չի հավանի։ Ես երբեք չեմ առաջարկում, բայց ինքը այնքան լուրջ է, ինքը ոնց որ մեր սերունդի երեխա լինի, շատ բծախնդիր է, երևի դրա համար չի կարող ընտրի, չգիտեմ։ Չէ, ուղղակի հարմարը չի գտել, որտեղ ինքը ջրի կեժան բաներ չի սիրում, էլի։ Ապրեք, ինքը շատ լուրջ է այս դարի համար, անկեղծ եմ ասում։ Ինֆորմացված տղա է, իրա մոտ կբացվի անպայման, որտեղ երևում է, որ երբ որ Յուպիտեր մոլորակը կմտնի Առյուծ համաստեղություն, դա հուլիսի 1-ն է։ Իրա ծնունդից հետո, լավ, սենց ասեմ, իրա ծնունդից հետո ու երկար տևող ծրագիր է դեռ գնում եւ աշխատանքի մեծ փոփոխություններ ունի։ Ես հիմա ինչ ասում եմ, դրական եմ ասում, դրական։ Այո։ Եւ աշխատանքի փոփոխություն լինի, եւ անձնական կյանքում էլ, եւ իրեն տրված է իմիջիայլոց բազմազավակ հայր լինել։ Էդ էլ մտա, իմացի, որ տենց կա, մի քիչ մեջը վախեր կա, կանխազգացում ունի, ինքը զգում է շատ բաներ, բայց ինքը հիասթափություն ունեցել է, արդեն մի հատ տենց սեր ա եղել, հիասթափվել է դրանից, կոտրված է ավելի շուտ։ Կարամ ասեմ, ինքը կոտրվել է դրանից, էս մի քիչ ժամանակ է պետք, որ դա անցնի ու նորը, որտեղ անդադ ներքին համեմատություն է գնում իր մոտ։ Չգիտեմ, չի արտահայտվում, ինքը շատ կա։ Չգիտեմ։ Իրա, Լուսինե։ Լուսինե, հա, մի քիչ չոր բնավորություն կա մոտը։ Այդտեղ ջրում է, ծայրահեղ է։ Մեկն ալին է խփում, մեկ մեղին է խփում, բայց կբացվի արդեն։ Երևում է, բայց չգիտեմ, իրա մոտ ցույց է տալի, որ չի բացառում, որ ինքը էմիգրացվի, Հայաստանը լքի։ Միտք չունի անգամ, չգիտեմ։ Դե հիմա ինչ գիտես։ Դե առաջն Աստված, այո, մենք վաղվա օրվա համար ոչ մի երաշխիք չունենք բնականաբար։ Ինքը ինչ գործ է անում, իր աշխատանքը կապված է։ Ինքը, մենք գյուղում ենք ապրում, ինքը հիմնականում գյուղի հողի, գյուղատնտեսության հետ, ջերմոցներ, հող ենք մշակում, այդպես։ Նա ինչ եմ ասում, նայ, իր աշխատանքը կախված է ինքը ինչպես իր գործը կներկայացնի։ Ասենք, կարտոֆիլ է ցանում, օրինակ եմ ասում։ Հիմա ինքը այդ կարտոֆիլը նենց պետք է ներկայացնի, նենց պետք է գովազդի, ռեկլամ անի, որ ես հավանեմ կամ առնեմ։ Էդ իրա խոսքից է կախված։ Ապրեք, բայց ինքը գիտեք, չէ, այն ոնց ասեմ, շատ լավ աշխատում է բան, բայց ըստ ինձ, ես իր մայրն եմ, լավ չի գնահատում իր աշխատանքը, շատ բծախնդիր, ամեն ինչը կանի ժամանակին, բայց երբ գալիս է այդ վաճառելու պահ, ոնց որ ասեմ, ինքը սենց, ոնց ասի, տենց համաձայնվում է, երբեք, ոնց ասեմ, վատ որակին լավ չի ներկայացնում։ Դե հիմա պետք է խոսի արդեն։ Հիմա իրան էդ ասում, խոսի, իրան տրված է, խոսի, խոսի, խոսի։ Ինքը ընտանիքի մարդ է, իր աշխատանքի հաջողությունն իր խոսքից է կախված, ինչպես կգովազդի, ինչպես կներկայացնի, ամեն ինչն է իր խոսքից կախված։ Այս հողի մշակումը Հայաստանում գնալով ավելի լավ վիճակ է լինելու։ Գնալով, հա մի քիչ առողջական իր շնչուղիների հետ է, շնչուղիները, վիրավորվածություն կա այս տղային։ Մի իրան հարցեր տվեք, նեղվում է։ Ինքը 44-օրյա իմ մասնակից է եղել ու շատ բաներ ա տեսել, այդքան անցել է, նոր ա մի քիչ բացվում։ Համա Հադրութում ա եղել են վատ օրերին։ Մի խոսքով, Աստված իրոք պահապան եղավ իմ երեխուն, որը հասավ տուն։ Տենց է, բայց ինքը զենք սիրում է։ Ինքը զենք սիրում է, իր մոտը լինելու է, դանակ մկրատ միշտ կունենա իր մոտը։ Չէ, այդպես դանակ չէ, բայց ինքը բանակի զենքի հետ շատ փոքրուց էլ կար, ուզում էր նույնիսկ Դե էլ էդ եմ ասում, հիմա մկրատ, որ ասում եմ կոնկրետ մկրատ մի վերցրու, այսինքն սառը զենք է համարվում, որ ինքը կունենա։ Ինքը սիրում է, այստեղ ոչ մի բան չես կարող ասես։ Հա, խնդիր չկա։ Նորմալ է։ Ու իմիջիայլոց նման տղաները, այստեղ մոլորակները, որ նայում եմ, հիմա չկա տենց բաներ, թե կա, չգիտեմ։ Այն ատրակցիոնները հիշում ես մի ժամանակ, որ տիր կար, կրակում են, արջուկ մարջուկ են։ Հա, այ տենց բաներ է իրան լավ, ինքը տենց բաներ սիրում է, որտեվ կոչվում է ինքը մետքի ստրիլոկ, ոնց են ասում։ Հա, նպատակ, Ինքը լավ կրակող է, դիպուկահար, դիպուկահար այո։ Ինքը շատ լավ կարա կրակի, այդտեղ բաներ էլ կարա։ Հիմա այնքան բաներ է Հայաստանում լինելու, այնքան լավ բաներ, այնքան նորություններ է, զարմանալու են մարդիկ։ Այնքան մարդիկ են գալու Հայաստան։ Մեր ապագային, այո, իրոք հավատում եմ։ Ու կտեսնես, որ իրոք կծաղկի և ինքն էլ հողի մշակի մարդ է համարվում, ուզում է թող իր հողագործությամբ զբաղվի, բայց ինքը աշխատանքի փոփոխություն ունի լավին։ Ես ուզում եմ, ասում եմ, ինչքան կարելի է հողին կառչած, փոխվի, գուցե Սիրում է ինքը հողը։ Այդ մարդը սիրում է։ Սիրում է, ինքը սիրում է բրի, ամբողջ իր այդ էներգիան բացասական ինչ կա հողին է տալիս։ Ծառերը իրա մոտ լավ կաճեն իմիջիայլոց, հաստաբուն ծառերն է իրան լավ, հետո ինչ ունի ստեղ։ Կանխազգացումները, իրա ներքին ձայնը, ինտուիցիան լավ է աշխատում։ Այո, գիտեմ։ Նորմալ տղա է, ուղղակի այդքան հողի նշան չունի, որ կառչի, միան լուսինն է այդտեղ ջրում, մի քիչ սենց համառություն է տալիս, դե ես էլ ես նորմալ եմ ընդունում, որտեղ բոլոր հայ տղաներն էլ տենց են։ Այո, Մենք սարեցի ենք, մենք այդքան էլ ինտելիգենտ չենք, բայց քաղքենի ենք։ Քաղաքիները քաղքենի են, գյուղի մարդիկ իսկական հայ տղամարդ են, սարեցի, որ ամբողջ իրանց երակներում արև է։ Ես ուղղակի մի բան իրեն կասեի, որ իրան տաք պահի, չմրսի, որտեղ ստեղ մի քիչ թոքերի հետ է խնդիրը ցույց տալի, մրսացնի, քրտնի սառի մրսացնի, որտեղ թիակներն է իրան մի քիչ լավ չի ու սիրտը։ Էս իրա ապրումներն է։ Էդ երեխու մասին շատ է մտածում իմիջիայլոց։ Հա։ Անընդհատ թող իրար հետ լինեն։ Թող իրար հետ գնան բասեին, իրար հետ խոսեն, իրար հետ զրուցեն, շատ բաներ սովորացնի։ Այդ թոռան մասին է խոսքս, որ բացվի ինքը։ Հասկացա, քրոջ տղան, այո։ Որտեվ նա էլ է փակ, էն տղեն էլ է փակ։ Ինքը խոսելու կարիք ունի, ուզում է, որ իր հետ խոսեն։ Իրա քեռին է։ Այո, ու իրոք կապնված են, ավելի շատ, քան մեծ աղբոր հետ։ Էլ ինչ ես ուզում։ Ապրեք, բայց շատ շնորհակալ եմ, տիկին Լուսիա ջան։ Շատ ձեզ առողջություն, համբերություն և այսպես միշտ Տատիկները տենց է, մենք ավելի շատ ենք մեր թոռների մասին անհանգստանում, քան ծնողներն երեխեքի։ Այ, ապրեք, 10 տարի էր ես ուզում էի տղայիս մասին հարցնել, բայց ձեզ դիմեցի առաջինը թոռանս հարցով, պատկերացնում եք, Ես էլ եմ ես էլ եմ Զարմանում եմ։ Այտենց է տատիները։ Դու ուղղակի տատիների գործը համով բաներ կերակրելն է։ Այ, այդ իր հերթին։ Պետք է կերակրես, քո անցյալից բաներ պատմես, որտեղ մենք այս աշխարհից գնում ենք, մեր այն անցյալից ոչ մի բան չկա, որ այս ջահելները հիշեն ու պատմեն մեր պատմությունից, բայց դաժան բաներ հարկավոր չի, լավ բաներ պատմի, որ Իհարկե, լավ տրամադրություններ։ Օջախում ինչպեսին են եղել տղամարդիկ ու կանայք առաջ օջախում, ինչպես է, որ օջախը ձևավորվել է։ Ընտանիքը տերևում է, նորմալ է։ Դու ո՞ր ամսվա ծնունդ ես։ Ես ծնվել։ Հա։ Այս թոռանդ մասին շատ կմտածես։ Շատ, ուղղակի ես գիտեք ինչպես, ես էլ մաթեմատիկա ուսուցչուհի եմ, ձեր այդ աստղագիտության, այդ հոգեբանության ոլորտը հաճախ տենց համեմատում եմ եւ այլն, չգիտեմ ինչ շատ ա դուր եկել ձեր վերլուծությունները, իրական, ասենք, հավաստի, չգիտեմ, ուրիշները ոնց են ձեզ Միստիկ լսում, բայց նշան է, միստիկ նշան է, այդ քո նշանը միստիկ նշան է։ Հիմա էլ լուսնային հանգույցը այդ քո նշանի տակ է, այս նշանները բարձրաձայն չեմ ասում։ Տեղ է գտնում, որ հուլիսի վերջին դուրս կգա, ամեն ինչ էս հոգևոր դաշտի հետ կապված է, քեզ հարկավոր չի ինչ որ այտենց բաներ։ Դու քո հավատքը քո մեջ ունեցի, հաստատ, ինչքան ինչ կերպ դու աղոթում ես, այդպես էլ աղոթի։ Ու անգիր տեքստեր հարկավոր չի։ Ամեն օր։ Բայց շատ լավ կլինի սաղմոսներ կարդալ, որովհետև սաղմոսը շատ Կարդում եմ, զորեղ է։ կողքս դրված է սաղմոսները անկեղծ։ Հա, շատ լավ է սաղմոսը։ Այդ մեր հայ ժողովրդին պահում է։ Ամեն Իրոք օր շատ, առավոտը շատ տան է մեծը ինչ որ մեկը տնեցիկից մի հատ սաղմոս ասի, իմացի, որ այդ օրը պահված է լրիվ։ Անկեղծ ես էլ եմ նման բաների հավատում։ Նախ թեթևանում ես հոգով եւ իրոք էլի, չգիտեմ։ Մի լավ տղա ունեի, այնտենց ծանոթացել է տարիներ առաջ, իր մասին շատ էի ասում Վովան, այնքան բան էր ինձ սովորացնում։ Ինձ ասում էր, ինքը ինձ հոգևոր դաշտն էր բացատրում, հոգևոր գաղափարը, ինձ անդադ ասում էր, այդ աշխատանքով մի զբաղվի։ Ասում եմ, բայց ինչի մարդկանց օգնում եմ, հոգեբանություն, ասում է, քեզ մոտ գալիս են բոլոր քայքայված մարդիկ։ Ոչ ոք չի գալի հետդ անեկդոտ պատմի, գալիս են իրանց խնդիրները քո վրա թողնում են, գնում են։ Ես էլ ասում եմ, չէ՞ որ սա հոգեբանական է, որտեվ աստրո պսիխոլոգիա է։ Այդ հունարեն բառն է, պսիխո, հոգին, հոգին բանալ։ Մարդիկ գալիս են, իրան հոգին բացում են ինձ մոտ, ես էլ ինչքանով կարողանում եմ, ես չնայած ես հոգեբանության կրթություն չունեմ։ Իմս գիտեք ինչն է, ավելի շատ ֆիզիկան է, ռադիոն է։ Այո։ Ինչ ասում էր, հա, հոգեբանությունը լավ բան է, բայց ճիշտ բան չի, որովհետև բոլոր այդ մարդիկ քայքայված են, ասեց, յուրաքանչյուր հոգեբանի գնա մտի իր տունը, իր անձնականը նայ ինքը ինչպիսին է։ Այն որ ասում են բժիշկ, բժշկ իր քեզ, կան հոգեբաններ, որ իրանք անձնականի ճիշտ լինում է, որ ընտանիք ունեն, երեխեք ունեն, բայց այնքան ընկած են այդ աշխատանքով, այնքան փող աշխատելով, արդեն ոնց որ իրար մոռանան։ Տարբեր լինում են, էլ չեմ խորանում, լավ, որոշ հոգեբաններ կասեն, այդ ինչ ասեցիր, ես կողքից եմ տեսնում այդ ամեն ինչը։ Հա, ուսումնասիրի, հետաքրքիր հիմա ֆիլմեր կան, կարդա, թոռանդ պատմի, տղայիդ ասա, քո հանգստության համար, բայց դու էլ պետք է աշխատես, որտեվ քո նշանը տալիս է աշխատասիրություն։ Տարի, տարի։ Որ իմանաք ինչքան եմ աշխատում, այդ քո բանը, լուծ կա քո ծոծրակին։ Այնտեղ դու պետք է մի քիչ գունդիկ ունենաս, ունես գունդիկ այն վզակոթիդ։ Չէ, բայց այդ վզակոթս ինձ շատ ա նեղում ընդհանրապես։ Հենց այդ եմ ասում։ Հենց վզակոթի մասին ա խոսքս, որ ծոծրակը լավ։ Հա, հասկացա, բայց ասենք ես նախ այդ համակարգչի առաջ, դե դպրոցում եմ աշխատում, նաև դաշտում, մեր հողամասում, մի խոսքով իմ օրը վայրկյաններ ա անցնում աշխատանքի բերումով։ Այդ բեռ ա նշանակում։ Շատ բազմազբաղ եմ, շատ։ Այդ բեռ ա, բեռ, ասում է, ամեն մարդ իր խաչը իր ուսերին պիտի ունի։ Այո, Դու իրավունք չունես ուրիշի խաչը քո ուսերին տանելու։ Այդ ա, դրա համար էլ հենց մենք պապայի, մամայի, երեխու, ամուսնու ինչ որ մեկի խաչը մեր վրա վերցրեցինք, մեր ծոծրակը կսկսի ցավել։ Այո։ Երիտասարդ լինում ենք, չենք զգում, գիտենք միշտ տենց է, արդեն հետո 50-ից հետո, հատկապես 60-ից հետո ինքը սկսում է արդեն իրան զգացնել տալ։ Զգացնել տալ, այո։ Հիմա մի բան այդտեղ փոքրիկ ասում եմ, թող բոլոր լսեն, որտեղ մեր հայ կանայք շատեր ունեն։ Ես այն օրն եմ իմացել ու արի տես, որ օգնում է։ Այն լոշտակը որ կա, լայն տերևները, չգիտեմ ուրիշ ոնց են։ Գիտեմ, գիտեմ ինչ։ Այդ լոշտակից երկու մեծ տերև պոկում ես, մի եռացրած ջրի մեջ մցրու հանի, հենց տենց մցրու հանի, եռացրած ջրի մեջ, այն որ ասում է վախեցնում, ու դիր ծոծրակիդ։ Ահա։ Դիր ծոծրակիդ, մի հատ մի բանով տենց կպցրու, այդ ցելոֆանով ու քնի առավոտն արթնացել։ Մի քանի անգամ արա հələ, մի երկու-երեք անգամ, տեսնենք ինչ կլինի։ Ես էլ եմ արել, տաքանում ա ջերմ, այնքան լավ ա, փափկում ա։ Ահա, շատ լավ ա։ Փորձի, ես էլ էսենց բոլորին, ես էլ սենց ռեկլամարեցի։ Եղավ, եղավ, տիկին Լուսիա ջան, շատ շնորհակալ եմ ձեր բոլոր խորհուրդների համար, ձեզ առողջություն, էլի առողջություն և համբերություն, լիքը, Օրհնված ապրեք, օջախդ էլ շեն լինի, թող ոչ մի հիվանդություն ձեր օջախին չմտնի, ոչ մի հիվանդություն, ոչ մի չարություն, ոչ մի նախանձություն, ոչ մի անեծք, ոչ մի, ինչ բառ են ասում, նավսը, անեծքը, նախանձությունը ձեր ընտանիքին չմտնի։ Շնորհակալ եմ, Խնդրում, ցտեսություն ձեզ։ Ցտեսություն ձեզ, շատ շնորհակալ եմ։ Վերջացրեցինք։ Այսօր մեկ զանգ եղավ, այդպես էր պետք, ոչինչ։ Հետո մի երկու-երեք կլինի, տեսնենք, այդ ժամանակի հետ ա գնում, տեսնենք։ Ես մի ուրախ բան եմ, ինձ համար ուրախ ու շնորհակալական մի բան եմ ուզում ասեմ, ես երեկ գնացել է Քյավառ, որտեղ որ ես գնացել եմ մարտի։ Այնքան էի կարոտել, գործով գնացել եմ մի հրաշալի վարորդ տաքսի, որ էլ է Քյավառցի, ծանոթացա շատ պատահական ու իմացա, որ Քյավառեցի ա, ասից կտանես Քյավառ մեծ ուրախությամբ։ Ու այդ մենակ ես նստել եմ, եկել ենք, ինչ լավ էր, ինչ լավ էր։ Ու ինքը տարավ իր ազգականի տուն, այնտեղ թթու ջուրը տարավ, որ ես այդքան տարի այնտեղ ապրել եմ, չգիտեի, որտեղ թթու ջուր կա։ Ես գիտեի միայն Սուրբ Հովհաննեսի այդ վերևը դարի գլուխ են ասում, այնտեղ ներքևը որ հոսում է, այդ է, բայց դու միասին այնտեղ էլ կար այդ լիճք էին ասում, ինչ մի ժամանակ այդտեղ գործարան կար, էդ էր։ Օգնեց, բերեց շշով լցրեց, բերել եմ իմ տուն, լվացվել եմ մինչև անգամ։ Ինչ եմ ուզում ասած լինել։ Ինձ միամիտ այդտեղ տեսան կանայք, որ ես եկել եմ, ես այնքան ուրախացա, որ ինչքան մարդ ինձ այդտեղ փողոցում տեսավ, հետևիցս բղավում, «Այ տիկին Լուսիա, այ Լուսիա Հակոբյան, մենք ձեզ շատ ենք սիրում»։ Ես այնքան հուզված եմ, այնքան եմ հուզվել։ Իրոք հուզվել եմ անկեղծ, ասում եմ, տեսեք, ու տղայիս հիշեցի, ավելի հուզվեցի, որ մամ, տես ինչքան մարդ ա քեզ ձայն տալիս, ինչքան են քո հետ մտերիմ, բոլորը ճանապարհ են բացում իմ առջև։ Ու այն երկու ճղճիմներից ես պետք ա նյարդայնանամ, իմ ներվերս քայքայեմ, ինչի համար։ Ու ինչ եմ ուզում ասել, այդտեղ մի կին ինձ կանչեց իրենց տուն։ Ես անուն ազգանուն անդադ ազգանունում, ինքը մենակ ա ապրում։ Ամուսինը չկա, կորցրել ա, հրաշալի տղաներ ունի, երեք, որոնք դրսում են Հայաստանից դուրս իրանց ընտանիքով, քանի տարի դրսում։ Այդ կինը մենակ մնում ա ու հետո երեխեքն են իրան կանչում այնտեղ, թոռներով են գալի, լավ, ասենց խանում կիներ, իսկական քյավառցի կիներ։ Ինձ քյուրտա հյուրասիրեց։ Ամեն ինչ բերեց, դրեց, այնենց էլ հետաքրքիր, այնենց հանդաստ, քյավառցին առանց քյուրտայի հնարավոր չի։ Ասում եմ, բա որ դու մենակ ես ապրում, էս ոնց ես դու այսքան բաներ սարքել, այնտեղ բադրջանի սալատներ, այնտեղ չիրից առանց շաքար կոմպոտ, ամեն ինչով, հետո ցուրտ էր, ես բարակ էի գնացել, որտեղ տրամադրված չէի գնալու։ Բերեց շարֆ նվիրեց նոր, տեսեք ինչքան լավն էր։ Ես գնացի Գրողլյան Արփինեի տուն, մի հրաշալի անձնավորություն։ Ես շնորհակալ եմ, հուզվեցի։ Ու այդ Գեղամից էլ շնորհակալ եմ, վարորդն էր։ Մի խոսքով, քյավառցիք շատ լավն են, շատ լավն են, հետո շատ լավ անձրև սկսեց, մաքուրոտ, ուժեղ անձրև։ ամեն ինչ շատ լավն է, Քյավառը փոխվել է ահագին, ասֆալտ են արել, այնտեղ մի կին կար, ասում էր 40 տարվա այստեղ հարս եմ, միշտ ցեխոտ եմ քայլել ոտքեր անձրևը, որ գա չլփում էր իրանց ասածով, հիմա ասֆալտ են կապել։ Հանգիստ, մաքուր, քաղաքը հանգիստ, ինչ լավն է Քյավառը, նորից վերհիշեցի։ Էս էլ սենց գովազդ, այսօր գովազդների օր է։ Գրիգորին գովազդեցի այսօր իր գիրքով, բայց էս սա գովազդ չի, սա բարի բան են, այս մարդիկ բարի են։ Ես ուզում եմ ասեմ, որ կան լավ մարդիկ, կան։ Քյավառցին, ես ինչ Քյավառ գնացել եմ մարտի 72 թվականին, այդ հյուրասիրությունը ոչ միտեղ այդպես չեմ տեսել, ոնց որ Քյավառ։ Ու ես ասում եմ, հերիք ա գյումրեցիք են գովում, բա քյավառցիք են ինչի չեմ գովում։ Գովում եմ, Քյավառի որ մի գյուղը մտի դուռը ծեծի, հնարավոր չի քեզ մի բան չտա, չուտես, էլ մի բան էլ հետը դնում են, հատկապես իմանում, եթե տանը մեծահասակ կա, մի հատ բոխչա էլ իրա համար են դնում։ Ես էլ սովորել եմ, ես էլ եմ այդպես սովորել, որտեւ դա շատ ճիշտ բան է, մարդուն պետք է հացավորես, ոչ թե կոֆեով ճամփու դնես, որտեղ գնում ես կոֆե կխմես, կոֆե կխմ, չէ, ես քյուֆտա եմ ուզում լավաշով։ Միջալուտ քյուֆտայի մեջ կծու կանաչ բիբար էր դրել, ես տենց բան չէի կերել, շատ համով էր։ Էնպես որ շնորհակալ եմ քեզանից, Արփին ջան։ Այդպես Աստված օջախը շեն պահի, տղաներդ միշտ առողջ լինեն, իրենց գործերի մեջ հաջողակ լինեն, դու էլ առողջ լինես, որ քո թոռները միշտ քեզ զանգեն, ասեն՝ «Տատի ջան, ո՞նց ես»։ Էսպես։ Հիմա էլի մի քիչ հուզիչ բան եմ ուզում ասեմ։ Մի աղջիկ 15 տարեկան գրել է, ինքը հաշմանդամ է, այս աղջիկը։ Ու ինքը ոչ ոք չունի, բացի իր տատիկից։ Ինքն ու տատն են։ Էլ չեմ խորացել, որովհետև վերքեր որ ելնում ա, չի կարելի փորել, ավելի ես ցավ տալիս։ Ինչքանով ինքը խոսում է, այդքան թող խոսի ինձ հետ։ Այս երեխան ոչ մի բան չունի, բացի իր տատից, ինքը ոչ մի բան չի կարող անի, հաշմանդամ ա, սայլակին ա, ու իր ուրախությունը, իր առօրյան անցնում ա կոմպյուտերի առաջ։ Ամեն ինչ այնտեղ կարդում ա, տեսնում ա, հաղորդումներն ա նայում, ամեն ինչ ինքը ինֆորմացված մարդ ա համարվում։ Ու ես իրան բառերով գրել եմ, տեսեք, երկվորյակն ա ինքն էլ գառասկոպով, հիմա էլ մենք երկվորյակում ենք մինչև հունիսի 22 ինֆորմացիա ա, տեսեք, այսօր ես ռեկլամեցի, չեմ ուզում այդքան հայերեն բառեր ասեմ, թող լեզվաբանները, մանկավարժները գրական բառեր ասեն, կարող եմ ասեմ գովազդեցի, ոչ, քանի մենք երկվորյակում ենք, երկվորյակը խոսքն ա, գովազդելն ա, տեղեկացնելն ա։ Եվ ինքը ինտելեկտուալ նշան ա, ու օդի նշան ա, էդ էլ մի փոքրիկ հիմա մեջ բերեմ, բոլոր օդային նշաններին կշեռքին ջրհոսին, իրանց համար հիմա լավ շրջան ա, քանի որ արևը երկվորյակում ա, հետո կմտնենք խեցգետին, բոլոր ջրային նշաններին ձուկը, կարիճը և խեցգետինը, իրանց համար հաջող շրջան կսկսի, հաջողը ո՞րն, այսինքն հնարավորությունների շրջան ա, որտեղ արևը կյանքն ու կամքն է, այսինքն քեզ տրվում ա կամք վերևից քո կյանքին տնօրինելու աներեն, ինչը որ դու իրոք զգում ես, որ քեզ պետք ա, ու անցյալի սխալները չկրկնես, բայց եթե գնում ես առաջ, տեսնում ես քո առջև պատ ա, ուրեմն դա քեզ նշան ա տալի՝ մի արա, կամ ժամանակը չի, կամ քոնը չի։ Ու հերիք ա անցյալը քչփորեք։ Հիմա որ հենց կմտնենք խեցգետին, հունիսի 22-ն ա դա, Յուպիտերն էլ ա խեցգետին լինի, հիմա էլ ա խեցգետին, եթե դուք ինչքան ձեր հայացքը հետ եք գցում անցյալը, դուք պատկերացրեք, ձեր գլուխը հետ է, դուք քայլում եք, անցյալի մեջ եք, երեկվա բաներ, ինչը որ չկա, վերջացել է, դուք ուզում եք անցյալը բերեք առաջ։ Եթե դուք ձեր մտքերով անցյալը քչփորեցիք, բերեցիք առաջ, դուք կգնաք ձեր առջև պատ ա լինելու։ Բոլորիս մոտ ա այդպես։ Ով հետ-հետ ա քայլում, այսինքն հիշում ա նա, դիմացը դու չես տեսի, դու այսենց գնալու ես։ Մամայիս ասաց՝ քոռ-քոռ մի քայլեք, այսենց քայլերը դու չես տեսնում այնտեղ ինչ կա, ու կգնաս քո առջև պատ կլինի։ Այդ հունիսի 22-ից հետո ա լինելու։ Հիմա այս աղջիկը, տեսեք, ինքը երկվորյակ, ինֆորմացիան ես իրանից այսօր երեկ եմ ստացել։ Ինֆորմացիան ստացել եմ, այսօր եկել եմ հաղորդման, գիրքն եմ գովազդում, այս աղջկա խոսքն եմ ասում եւ մերքավարեցի Արփինեին եմ գովազդում։ Ինչի՞ մեկ-երկու ամիս առաջ ես սենց բաներ չասեցի։ Ես շատ շրջաններ եմ գնում, ամեն տեղ էլ ինձ շատ լավ ընդունում են, բայց ես չեմ խոսում իրանց մասին, որտեւ հիմա է ժամանակը հասունացել գովազդելու ու լավը գովազդելու։ Ինչ ասում է աղջիկը, որ ինքը ապրում է տատի հետ, ոչ ոք չունի, ապրում է եւ խորհուրդ է տալիս բոլորին։ 15 տարեկան աղջիկ խորհուրդ է տալիս։ Եղեք բարի, մտածեք ձեր առողջության մասին, գնացեք առաջ, այ հիմա ասած, հետև չի գնում, առաջ, գնացեք առաջ, շարժվեք առաջ, լույս կամեցեք բոլորին, նաև ձեր ներսում լուսավորեք, գնահատեք կյանքը, գնահատեք այն մարդկանց, ովքեր ձեր կողքին են, այո, հետո գնում են նոր ասում են, վայ, գնաց էս աշխարհից, ով ձեր կողքն է, գնահատեք, որտեւ չես կարող անցյալը հետ վերադարձնես։ Հիմա մենք ինչ ունենք, այ հենց Հայաստանում, հիմա նայեք ամբողջ Հայաստան, ինչ մենք հիմա ունենք, հիմա լույս ենք տեսնում, արև ենք տեսնում, շուկա, խանութ, հագուստ, ամեն ինչ նորմալ է։ Գնահատեք, որ չգնա մեր ձեռքից, հետո գլուխներս պատին չտանք, վայ վայ չանենք։ 15 տարեկանի խորհուրդ է, որը որ հաշմանդամ է։ Գնահատեք կյանքը, գնահատեք այն մարդկանց, ովքեր ձեր կողքին են։ Կյանքը հրաշալի է։ Իսկ եթե ինչ որ մեկը վատ, ծանր վիճակում է գտնվում կամ հայտնվում, թող հիշի ինձ ու իմ բոլոր ասածները։ Հիշեք այս 15 տարեկան աղջկան, եթե հանկարծ ձեր մոտ ինչ որ մի բան այն չի լինում, ես այդ բառը չեմ կարող, ուրիշ բառ չեմ կարող ասեմ։ Եթե ասեմ բողոքական չի ասում, ուզում եմ ասեմ աբիժնիկ։ Այդ ձեր աբիժնիկությունը, այդ ձեր ձևի մեջ մաս փնտրելը մի արեք, մի արեք, չի կարելի։ Այս կյանքը էլ եմ ասում, ոչ ոք չունի, ինքը մենակ է, իր կոմպյուտերը, բայց ինքը կյանքը տեսնում է, ինքը տեսնում է կյանքը ու բոլորին խորհուրդ է տալիս։ Թող հիշի ինձ ու հիշի իմ բառերը, որ չունեմ ոչ ոք, լավ լսեք, որ չունեմ ոչ ոք, բայց հավատացեք ձեզ։ Եվ թող միշտ հաջողություն ուղեկցի ձեզ, պահպանեք ձեզ։ Չար մտքերով մարդը միշտ իրան հիվանդություն է տալու։ Այդ դեղերը, ինչ մենք խմում ենք այդքան, այդքան ճիշտ չի։ Մենք կարանք այնտեղ տեղ խմենք, այնտեղ նյարդանանանք, տեղ խմենք, այնտեղ անիծենք ու չարանանք։ Հետո մեր ժողովուրդը շատ է հարցնում, ինչի են մարդիկ այսքան չարացել, չեն չարացել, այդպեսին են, իրանց մեջից դուրս է եկել, ինչ որ այնտեղ կար, դա դուրս է եկել։ Բարիները կան, բարի ասել է, չէ, այդտեղ ջուր ենք, 50-50 ենք։ Այսպես էս աղջկա խոր ու անդադ կկրկնեմ, 15 տարեկան հաշմանդամ աղջիկ, որ ինքը ոչ ոք չունի։ Ինքը իր այդ սալակը քշում է պատուհանից, նայում է երկնքին, անձրև է գալի, ամպոտ է, ոռնում է, ինքը էլ իրան լավ է զգում։ Այդ ամպերի ոռնոցի համար ասեմ, ինչքան ամպերը գոռում են, կայծակ է տալի, որոտ է, այդ ժամանակ ինչ ասես ձեռքերդ պարզեք, մի ցանկություն խնդրեք, որ ուզում եմ էս բան էսպես լինի, լավ բան խնդրեք, չար բան մի խնդրեք։ Թող երեխա ունենամ, թող իմ տան հարցը լուծվի, թող հերս մերս առողջանան, թող էս իմ ֆինանսական հարցերը կարգավորվի, պարտքերս փակեմ, գլխիս տանիք լինի, այսինքն մի հատ լավ բան։ Ու մաքրի իմ մեջից ամենայն չարություն, անեծքները, նավսերը, դու ինքդ քեզ նավսում ես, էս ես։ Հիմա մի փոքրիկ բան էլ ասեմ, որ մի օրգան իրանից ինչա ներկայացնում, լյարդը։ Սխալ սնունդի հետևանքով շատերը ունենում են լյարդի խնդիրներ, բոլորս գիտենք, ու հիմա շատ շատերի մոտ լյարդը ճարպակալած է։ Իսկ այդ չաղանալը, փորքցելը, այս դեմքի քաշվելը, դա ամբողջ գալիս է ստրեսային վիճակից, որտեղ մենք մարդիկ ա փորները մեծ են, բայց իրանք այդքան էլ լավ չեն սնվում, դա ստրեսից է։ Բասեինը շատ է օգնում, լողավազանը շատ է օգնում։ Դա գալիս է եւ նա բացի ոչ ճիշտ սնվելուց լյարդի հիվանդությունը գալիս է, որ կյանքը մենք ճիշտ չենք տեսնում, որտեւ լյարդը դա արյունն է, արյան շրջանառությունն է ու հավատքի պակասությունն է։ Դրա համար շատերը մենք մենակ անգիր ենք ասում Աստված, Աստված, բայց հավատը մեջից պետք է լինի, որ Աստված իրոք մեզ սիրում ու էլ հայ ազգին ինքը մենակ Աստված է պահում։ Միայն Աստծու զորությունն է, որ մեր երկիրը պահում է ու աղոթքները ղեկավարությանը, որ աղոթում է ու սաղմոս ասում։ Թոքերն ի՞նչ է, դրանք վիրավորանքն է ու թախիծը։ Տեսեք, կորոնան ինչի համար եղավ, Աստծուց հեռացած, թթվածնի քաղց, ու շատերը վիրավորված էին, շատ-շատերը վիրավորված էին ու թախծոտ։ Երեկաները, դա վախից է, ինչ որ տեղեր նաև ասում է ամբարտավանությունից է, շատ ամբարտավան մարդկանց երեկաների խնդիր են ունեն, որ գիտեն, որ միայն իրենք են, որ կան։ Ու այդ մարդկանց, ովքեր երիկամի խնդիր ունեն ու վախկոտ են իրանք լինում, վայ կարող է սենց մի բան անհանգստություն, իրանք հաճախակի ձայներ են լսում, որ իրանց ավելի վախեր է տալիս։ Ալկոհոլը, ովքեր որ խմիչքի սեր ունեն, համարում են, դա արքաների խմիչք չի համարվում, ալկոհոլը, հիշեք միշտ, դրանք չարից են։ Այն մարդիկ, որ խմիչքը շատ են սիրում ու շահագործում են ու չարաշահում են, դա չարից է, որովհետև այդ ընթացքում մարդու ենթագիտակցությունը բացվում է, իրանք պատրաստ չեն ու իրենց աչքին, հատկապես կանայք, լինում է նաև այդ տղամարդու մայրը, աչքին չարն է երևում, ոնց որ սատանա է տեսնում, դրա համար հարձակվում է վրա։ Այս սենց բաներ կա։ Ռուսներն են այտենց, որտեվ ռուս կանայք իրանց տղամարդկանց համար համարվում են վամպիր, քաշում են, դրա համար այդ տղամարդիկ խմում են, կանանց ծեծում են։ Հետո հիմա կանայք են սկսել խմել, հիմա չէ, դա վաղուց է։ Մեր հայերի մոտ էլ տղամարդն է վամպիր կնոջ համար։ Դրա համար մեծամասնությամբ մեր հայ կանայք գինեկոլոգիայի խնդիրներ ունեն։ Գինեկոլոգիայի խնդիրներ ունեն։ Քունը, առողջությունը։ Չինաստանում, որ ուզում են մարդկանց պատժեն, մահապատիժ, իրանք կարան 10 օր չթողնեն քնի։ Կարաս կանգնես, կարաս նստես, այնտեղից նայում են դռնից, եթե հանկարծ աչքերը փակես քնես, պետք է գան արթնացնեն։ Ու ինքը մահանում է։ Շնչառությունը, եթե մարդիկ շնչառականի խնդիրներ են ունենում, դա մարդի կյանքի տևողությունն է, եթե իրանք ճիշտ չեն շնչում, քթով շնչել, արտաշնչել։ Իսկ վերջում ես էլի մի փոքրիկ այդ ինչքան ինչ որ ասեցի, խորհուրդ էլ ա հարկավոր տալ ելքը։ Գտեք ձեր ծառերը, այդ գառասկոպ դրոիդը, այնտեղ չեմ կարող ասեմ խոյերին սա է, ձկներին սա է, այնտեղ ժամկետներ կա որ օրից որ օրը։ Ես խոյ եմ մարտի 21, բայց 22-ն արդեն ուրիշ է։ Էլի խոյ է, բայց ուրիշ է գրվում։ Դուք ինքներդ գտեք այդ ծառերի դրոիդների գառասկոպը, գնացեք ձեր ծառերը գոնե մի 10 րոպե գրկեք, շատ օգնում է։ Այսպես էլ կկրկեք, մեջքով էլ կկրկեք, այդ ճյուղը կարաք, եթե հարմար ծառ է, ճյուղը բերեք, կպցնեք ձեր այս դիաֆրագմային солнечное сплетение, դնեք այդտեղ մի 10-15 րոպե սպասեք, ոտքերն իրար կողք պետք է ձիգ կանգնեք, դուք էներգիա կստանաք։ Ձեր վատը տալիս եք, լավը վերցնում եք։ Այսքան։ Ինչ որ ես հիմա այսօր ասեցի, ես շատ կխնդրեի ու շատ կուզենայի, որ ինչ որ ասեցի, գոնե 10 հատից մի հատը վերցնեք ու դուք բացեիք դա, որպեսզի խաղաղ ապրեք։ Ու այս լարվածությունը ինչը որ հիմա մեր Հայաստանում գնում է, թող դա չլինի, իրար մի կերեք, իրար մի հոշոտեք, եթե իրոք բոլորիդ սիրտը ցավում է Հայաստանի համար, իրար մի կերեք, մի չարացեք։ Ու որ ամեն այդ խմբերը պարում եք, ուրախանում եք, լավ եք անում, պարեք, ուրախացեք, բայց դուք ինքներդ պարում եք ու ուրիշ պարողի վրա խոսում եք, արդեն դա չարություն է։ Ու չար մարդը խոսում է բարությունից, որ ինքը չար է։ Խաղաղ ապրեք, բարություն մեր երկրին, որտեղ մեր երկիրը ծաղկունք է գնալու ու շատ-շատ վերափոխումներ ու բարեփոխումներ ա լինելու ու աշխարհը մեզ ճանաչում ա ու գնալով ավելի կճանաչի։ Խաղաղ ապրեք։